Պարոն Հարությունյան, ժամը 6-ն է մոտենում, արդեն երկրորդ եւ փաստորեն պարոն Ղազանչյանի միջամտությամբ երրորդ դեպքն է, որ դուք պարոն Ավինյանին խնդրում եք եւ այսպես համոզում եք, որ մեկ անգամ ձեր աչքերի մեջ նայի։ Ինչու է նա խուսափում ձեր կարծիքով։ Ամաչում է իր որոշումից։ Ես դժվար է պատասխանել նրա տեղը, չգիտեմ, ես ընդհանրապես չէի ուզում արդեն խոսել, որովհետև ճիշտն ասած, ինձ թվում է ես կրկնվելու եմ, նույն մտքերն եմ ասում քանի օր։ Պարոն Ավինյանի, ինձ թվում է, պարոն Ղազանչյանը շատ ճիշտ բան ասեց, սիրելի լրագրողներ, ինձ թվում է իսկապես այդ ներքևի էշելոններով, ինչ որ թղթերով, ինչ որ ձև, ցիրկուլի պես բարձրանում է, միգուցե պարոն Ավինյանին լրիվ ուրիշ բաներ են պատմում, ցույց տալիս, բերում։ Հա, նայել է, մարդը հավատացել է երևի ստորագրել։ Այդ, հա, հա։ Դե հիմա մենք էլ ինչ ձև խնդրենք, որ այդ մարդիկ գան, հավաքվենք, դուռը փակենք, եթե կուզենան, բայց անպայման կուզենանք, որ մեր տնօրենն էլ լինի։ Ինչի, որովհետև նա է տիրապետում թղթաբանությանը, թվերին, տարեկան, օրեկան, չգիտեմ, ամեն ինչին։ Հիմա ես որ խոսեմ, ես ավելի ստեղծագործական մասով եմ խոսելու, այ դուք ասում եք խենթ է, այն մի ներկայացում, այն մի ներկայացում։ Ինչևէ, ես փորձում եմ դելիկատ լինել, որովհետև ես զգում եմ, որ այս շատ երկար է տևելու այս պայքարը, իսկ սա պայքար է, մենք մտել ենք արդեն պայքարի մեջ։ Ցավոք սրտի, կերևա հետո ով ում կգետնի, կամ մեզ, կամ մենք։ Ասեք։ Ժամը 6-ից հետո ձեր քայլերը, հա, գործադուլ, Ժամը 6-ից հետո, չէ, այդ գործադուլը, այդ ամեն ինչը, լրագրողներ ջան, դա ունի, այդ ամեն ինչը պետք է իրավականորեն շատ ճիշտ լինի։ Մենք հիմա այսպես չենք վեր կենալու, ընկնենք էմոցիաների ձեռը ու սկսենք բաներ անել, դրանցից անկեղծ ասած մեր երկիրը ծայրից ծայր դրա մեջ է։ Ես ու մենք բոլորս կողմնակից ենք ավելի ռացիոնալ, ավելի գրագետ գործել, որովհետև այստեղ շատ-շատ մի շարք, մի շարք, մի շարք մարդկանց նաև կա հարցեր, շահեր, ինչու ոչ, եւ մենք ընդհանրապես շատ գոտեպնդված ենք, եւ ինչ էլ որ անենք, առանց ավելորդ ինչ որ արտահայտությունների, վիրավորանքների, բայց շատ մեր այն որ ասում է խղճի մտոք էլ եւ շատ ռացիոնալ, շատ ուզում եմ որ մենք գործենք շատ ծրագրած, շատ խելացի։ Մենք իրավունք չունենք, գիտեք, ընկնենք ինչ որ պրովոկացիաների տակ, ինչ Նոր տնօրենի նշանակումը, պարոն Հարությունյան, չի կանխի, չի փակի ձեր պայքարի դռները։ Մանավանդ եթե մի քիչ էլ ձեր ճաշակով լինի։ Չեք մոռանա արագ անարդար որոշման մասին, օրինակ, եթե Այո, այո, այո։ Հիմա մենք, ես անձամբ մտածում եմ, որ գիտեք, պարոն Արտաշեսը շատ ճիշտ ասեց, Շավերձյան, մեր դերասան, այնքան վատ գծած ճանապարհով է գալու։ Դա գիտեք ինչ, դա գիտեք ինչ ատելության ատմոսֆերա է մթնոլորտ, ինչ են անելու, ցրելու են ամբողջ թատրոնը, որ միայն թե իրենց տնօրենը ուզած մնա։ Չէ, կսիրաշահեն, պարգևավճարել եւ բարձր աշխատավարձով։ Ում։ Կոլեկտիվին։ Դե, Սյուզի ջան, եթե այդպես մտածենք, ուրեմն այս ամեն ինչը իզուր է երևի։ Ռացիոնալ չի։ Իրանց կողմից, հա, կուզենան անել երևի։ Հա, կարող է միանգամից ռեմոնտը սկսվի։ Դուք գիտեք, որ մենք տարի ու կես է ռեմոնտ ենք ուզում, բայց այդ ռեմոնտը չկա։ Լուրջ, մենք ուզում ենք ծրագրենք, մենք ամեն տարի 4 ներկայացում ենք արել, ամանորի ներկայացումները մեր տեսել եք, շքեղ, բազմամարդ, երաժշտական։ Հիմա ասում են, պարոն Թորոսյան, մեր մյուս ընկերները, գործընկերները, դե ասում են, այդ ոնց ան, բա որ հենց սկսենք կանգնեն։ Դե արդեն պատկերացնում եք, դա ինչ գեր ծախսեր է արվելու ու կանգնելու է, որտեղ ենք անելու այդ ներկայացումները։ Հետո մյուս կողմից էլ շրջվում են, ասում են, դուք բանը, էս ինչ բանը, էսպես չարեցիք, ձեր ներկայացումը էսպես, այնպես։ Բամբասանքի մակարդակի զրույցներ, դիլետանտիզմ, ծայրից ծայր։ Ես այսօր ինչ որ հնչեց կոլեկտիվը, մեր շատ գոտեպնդված է, հուսով եմ մինչև վերջ մեր ձայնը հասնելու է տեղ, հուսով եմ այդ հանդիպումը կլինի եւ երանելի, այո, դա հին աստվածների նման պետք է ասես հանդիպենք։ Դե ինչ ասեմ, չի ստացվում հանդիպել։ Եվ հուսով եմ, որ հարցին, չէ, կատակը մի կողմ, հուսով եմ, որ հարցին կտրվի դրական լուծում։ Մենք ուզում ենք մեր տնօրենի հետ աշխատել։ Միթե մենք ուզում ենք թռնել Մարս։ Դա այդքան անտանելի, անչափելի ցանկությունն է մեր ցանկությունը։ Ոչ։ Լավ հասկացան, կարելի է հետ կանչել, չէ՞, այդ հրամանը։ Մի անգամ էլ հանդիպել, մենք չենք գորգրա։ Մենք վատ-վատ բառեր չենք ասի իրար, մենք շատ գեղեցիկ մարդիկ ենք, կիրթ մարդիկ ենք, կիստակ ենք, կմաքրենք, կհրավիրենք, կասենք եկեք, դուք եք կգաք, եթե կուզեք ավելի շատ։ Մենք մեր ձայնը ասենք, մենք ասենք ինչու ժողովուրդ, այս թատրոնը ուրիշ թատրոն է, այս թատրոնի ֆունկցիոնալն է ուրիշ է, ստեղ ուրիշ քիմիա է, ստեղ ուրիշ խաղ է, ստեղ ուրիշ կազմ է, ստեղ ուրիշ ամեն ինչն է ուրիշ, մուտքն ու ելքը, ամեն ինչը պսիխոլոգիան է ուրիշ։ Ես չգիտեմ, էլի դուք հասկանում եք, հիմա մենք ներողություն պարալիզացվում ենք, արդեն պարալիչը խփել է։ Այ այսօր մենք չգիտենք ինչ է։ Մենք հիմա ինչ է, ինչ ենք մենք։ Վաղը ավելի է պարալիզովն լինելու, հետո կբերեն երևի չեմ իմանում ով կլինի։ Ստեղ անձի հարցն է, չի։ Հասկանում եք, ով։ Հարցը ինչու, ինչ հիմքով, ինչ պատճառով, հանուն ինչի եք սա անում, վտանգում եք նորմալ, գեղեցիկ ընթացքը։ Առանց այն էլ մի հատ խնդրում եմ նայեք, այս թատրոնը արժանի է այս վիճակում լինի։ Դուք գիտեք մենք ինչքան դժվարություններ ենք քաշում տեխնիկական, մեր տեխնիկ 90 Ասուլիսին համոզվեցինք։ Նա նստարաններն ա, դահլիճն ա, մենք էլ ենք մեկ-մեկ ասում ենք, մեր հանդիսատեսը այն որ պետքա գա, ստեղ ճաշակ ձեռք բերի, գնա, չէ, նայի ներկայացումները փորձում ենք անել հնարավորինս դիտարժան, հետաքրքրաշարժ, որովհետև մեր թիրախը, այդ թիրախն է, ստեղ են ձևավորվում նաև մեր ապագա քաղաքացիները։ Չգիտեմ, երևի նոր տնօրենը երևի որ բերեն, եթե տենց զոռով, հրելով, բրթելով բոլորի վրա, ասենց մատ թափ տու, եթե բերեն, ինձ թվում է հենց բերեն, մյուս օրը ռեմոնտը սկսվելու է։ Գնալ եք արձակուրդ, Աստված գիտի, ձեր հաստիքներից որ մասը կպահվի վերադարձին։ Որովհետև մենք տեսել ենք, չէ, այդ բանը, դա շատ ծանոթ գործելաոճ։ Մկրտչյանի թատրոնում արդեն փորձարկված սցենար է։ Տխուր է, որ մենք սենց բաներից ենք խոսում, ես ուզում եի, որ մենք այսօր ունենանք լավ պրեմիերա, ծաղիկներ, ծափեր, ուրախություն։ Մենք այսօր չգիտենք ինչ ենք անելու։ Մեր ստեղծագործական ուղին, գիտեք, թատրոնի համար ինչ է, երբ որ արդեն կծկվում է մարդը, արդեն նյարդերից բոլորի մեջ իրոք չարությունն է լցվում, արդեն ինքը էլ կարող է լավ չխաղա։ Հասկանում եք, մարդ է, ռոբոտ չի, ինչքան էլ պրոֆեսիոնալ է, տրամադրությունները, նյարդեր են, այդքան օրեր մենք այս լարվածության մեջ, ինչա դիտմամբ եք անում, դիտմամբ եք անում, մենք էլ կդիմանանք երևի, էլի, ինչ իմանամ, ինչքան կդիմանանք։ Բայց մեր խնդրանքը շատ պարզ է։ Պարոն Ավինյանը կգա կամ փոխքաղաքապետը, առաջի տեղակալ, չգիտեմ ով կգա, ես չգիտեմ, բայց պետք է այդ հանդիպումը հրատապ թող գա, պարոն Թորոսյանին էլ անպայման հրավիրում ենք, մենք էլ ուզում ենք լսել, այսպես նստենք մարդավարի, խոսենք։ Եթե չէ, կնշանակի, որ մենք այդքան էլ ժողովրդավարական երկրում չենք ապրում։ Անոր եք դուք համոզվել, պարոն Հարությունյան։ Մենք Դոնալդ Տրամպին նամակ կգրենք, ինչ ասեմ, որովհետև Սպառնում եք։ Լավ, ձեր աղոթելու նշանը ոնց որ լավ է։ Որը։ Մենք սպասում ենք, որ կհանդիպենք։ Եղավ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ժամը 6-ն է, պարոն Հարությունյան։ Ահա, ժամը 6-ն է։ Հիմա մենք պետք է մեր 10:00 կոլեկտիվի հետ մի հատ արագ, մեզ մի 5-ից 10 րոպե ժամանակ է, ինձ թվում է պետք է մենք հասկանանք հաջորդ քայլը։